մարդիկ այդ բանը չափուս սահմանի զգացողությունը կորցրած այդ սարսափելի մրցակցության մեջ, ինչ որ նույնիսկ կոկորտիլոս էին կարտարի, ինչ որ շրջան եղավ, չէ՞, որ այդ ասած օլիգարխներից ինչ որ թերթերը նույնիսկ գրեցին, ով է գնել այդ կոկորտիլոսը։ Նոր տարին համընկել է պահքի շրջանի հետ և մարդիկ այդ շրջանում, ասենք նոր տարում, թե շատ թեթև են նշել, շատ թեթև հունվարի մեկը, որտեղ էլի նշվել է, բայց ասենք օրինակ մեկը մեկի տուն գնալուց տարել է խաշած լոգը։ Ճիշտ է, մենք պատերազմ շատ ծանր օրեր ունեցանք, բայց մենք չունեինք այն ժամանակ այս գոյաբանական վտանգի խնդիրը։ Կարելի է տոնել, բայց ադեկվատ չափերի մեջ ու ադեկվատ ճոխության մեջ, այսինքն համարժեք պետք է լինի մեր վիճակին, եթե մարդը սովորական քաղաքացին պատրաստ է իր կյանքը զոհաբերել ինչ-որ մի բանի համար, այդ մարդը հիմար չէ, ինքը արժեքներ ունի։ Բարձրացված աղմուկը խլացնում է մարդկանց խոսքը և շատ հաճախ մարդիկ պարզապես աղմուկի մեջ խոսք չեն լսում։ Մարդը, որը որ դուրս է գալիս և խոսք է ասում, որի տակ միտք է դրված, այլ ոչ թե հայրենիք ու բամբասանք, այդ խոսքը կորում է աղմուկի մեջ։ Մշակութային մարդաբան Աղասեի Թադևոսյանի հետ մեր ապա քաղաքական զրույցը դիտեք կիրակի օրը ժամը 21-ին։